Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան Խոհանոցն է, շատ ուրախ եմ, որ մեզ հետ եք, շատ շնորհակալ եմ, որ հետևում եք մեր հաղորդումները։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել ուտեստներ, որոնք կարծում եմ ձեզ կօգնեն ձեր ամենօրյա փնտրտուքում եւ նաեւ ինչու՞ չէ կզարդարեն, կավելացնեն ձեր ամենօրյա ուտեստների ցանկը։ Բարեկամներ, այսօրվա պատրաստող ուտեստը հավից է, բնականաբար Արաքս թռչնաֆաբրիկայի հավն եք օգտագործում եւ այն կոչվում է լցոնած հավի ռուլետ։ Սա կարող եք օգտագործել որպես նախուտեստ։ Նախ եւ առաջ հավի միսը բնականաբար ընտրված, մաքրված, պիտի ոսկրազատենք, իսկ ոսկրազատելը մենք սկսում ենք այստեղից, կրծքամսից։ Լավ, շատ լավ սուր դանակ է հարկավոր։ Եվ դանակի ծայրով, այսպես, զգալով ոսկորի առկայությունը, դանակի մի շեղբով, սկսում ենք ոսկրազատել։ Թևը այստեղ հենց անջատում ենք այս միացման տեղից, այսպես, ազդրամիսը նույնպես այս միացման տեղից անջատում ենք, այս սա է ազդրամիսը, տեսեք, և զգուշությամբ, հատկապես մեջքի մասը, քանի որ մեջքի մասը մի քիչ սակավ է մսի առկայությունից, այնտեղ միայն մաշկն է, դանակի ծայրով կարողանում ենք այսպես հավաքել։ Ոսկրազատենք ազդրը, այսպես նորից այս կողմից նույն եղանակով մաքրենք, զգուշությամբ ազդրամիսը նորից անջատենք միացման տեղից, Ահա, ունեցանք կմախքը, իմիջալից կմախքը կարող ենք օգտագործել որպես արգանակ ապուրների կամ այլ ուտեստների մեջ։ Անջատենք նաև ազդրամսից ոսկորները։ Ահա, ունենք հավի ֆիլե։ Թևերը կարող ենք այս ծայրի մասից մտնել։ Մենք այստեղ տեսնում ենք, որ անհամաչափ է մսերը տեղաբաշխված, պիտի համաչափ դարձնենք, այսինքն կրծքամսից մի քիչ կտրենք, այսպես, և տեղափոխենք կենտրոն, նույնը այս կողմից, մենք չէ, որ ռուլետ ենք փաթաթելու և բոլոր մասերը պիտի հավասարաչափ լինեն, այսպես, տեղափոխենք տապակի մեջ, հաջորդ հավը նույնպես, նույն եղանակով, համեմ ենք աղով պղպեղով և միջուկը կպատրաստենք, հիմա սնկից արագ կտրատենք սունկը, մինչ տապակը կտրականա, մենք սունկը արդեն պատրաստ ունենանք, կտրատված, տապակը տաքացավ, դաղում ենք յուղը, ժառայյուղ, բնականաբար։ Յուղը դաղվեց, հիմա կտապակենք արագ շատ սունկը, շատ երկար տապակման անհրաժեշտություն չկա, նախապատրաստենք նաև համեմունքը, իսկ մենք համեմուլում ենք
համքեղ, սամիտ եւ թարխուն։ Սրանք այն նրբահամ կանաչիներն են, բարեկամներ, որոնք ավելի շատ այսպես հարմար է հավով պատրաստող ուտեստների համար։ Նրբահամ, համը նուրբ է շատ։ Մի քիչ թեթևակի աղ այսպես ուղղակի սնկի համար համերը պարզացնելու։ Վերջ սունկը նույնպես պատրաստ է, համեմում ենք կանաչիներով, սև պղպեղով, մոտիկ բերենք հավերը արդեն, այստեղ օգտագործել ենք նաև հալչող պանիր, մի քիչ սնկի հետ խառնենք, մնացած մասը հավի վրա։ Այսպես խառնում ենք և տեղափոխում ենք հավի վրա։ Խռնում ենք։ Մի քիչ սև պղպեղ։ Եվ վերջ զգուշությամբ սկսում ենք օլորել, փաթաթել։ Այստեղ վերջավորությունները կարող ենք ամրացնել փայտիկով, հաջորդը նույն կերպ, ամրացնում ենք վերջույթները, վերջ հենց այսպես էլ ուղարկում ենք ջեռոց, ջեռոցում պետք է լինի 180 աստիճան, մեզանից կպահանջվի 25 րոպե ժամանակ։ 25 րոպե հետո այս ուտեստները արդեն վայելենք իրենց ամբողջ տեսքով։ Բարեկամներ, անցավ 25 րոպեն եւ այս հրաշք ուտեստներն արդեն մեր սեղանին են։ Հիմա մենք փայտիկները կհանենք։ Նորից հիշեցնեմ, ոսկրազատեցինք հավը, առանձին պատրաստեցինք լցոն, սունկ, պանիր, համեմունք, փաթաթեցինք և ջեռոցում 25 րոպե զվարճանալուց հետո մեզ ներկայացավ այս ուտեստը։ Ահա բարեկամներ, հավով ռուլետ, բարեկամներ, այս ուտեստը կարելի է օգտագործել և տաք, որպես հիմնական ուտեստ, բնականաբար, և սառը նախուտեստ։ Կուզենայի, որ ձեր սեղանները միշտ լինեն առատ և ծածկված լինի սեղանները համեղ և օգտակար ազգային ավանդական ուտեստներով։ Ուզում եմ, որ յուրաքանչյուր հանդիպում լինի արդյունավետ և այդ արդյունքը լինի այն, որ մենք լինենք էլ ավելի հայեցի, էլ ավելի առողջ և էլ ավելի երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, ևս մի քիչ և ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Հավի ռուլետ, հավ 1 հատ, սունկ 300 գրամ, յուղ 30 գրամ, քերած պանիր 200 գրամ, համքեղ, սամիտ, թարխուն, աղ, պղպեղ, բարի ախորժակ։